Նոյեմբերի 16-ին անցկացվել է Դուքենդոյի Հայաստանի առաջնությունը։ Մրցումներին մասնակցում էր 950 մարզիկ։ Հաղթողները հաջորդ տարի կմասնակցեն տարբեր մրցումների։ Հայաստանի Դուքենդոյի ֆեդերացիայի հիմնական նպատակն է դաստիարակել կրթված սերունդ, կտրել երեխաներին փողոցից ու դաստիարակել հայրենիքին պիտանի մարդիկ։ Շնորհավորում եմ Հայաստանի Դուքենդո ֆեդերացիային այսօրվա Հայաստանի առաջնության կապակցությամբ։ Ողջունում եմ եւ քաջալերում եմ իրենց, որովհետեւ մեծ աշխատանք են տարել ամբողջ թիմով, ֆեդերացիայի նախագահի գլխավորությամբ Հայկ Վարդանյանի եւ մարզչական թիմով, եւ այսօր ստուգատեսն է մարզիկների, թե ով ոնց է պատրաստվել Հայաստանի առաջնությանը։ Ցանկանամ ազնիվ մրցակցային պայքար, թող հաղթի ուժեղագույնը։ Այժմ կայանում է Դուքենդո ֆեդերացիայի Հայաստանի առաջնությանը։ Մենք այս առաջնությանը ունենք թվով 920 մարզիկ մասնակից։ Նրանք տարվա սկզբից մասնակցել են մի շարք մրցաշարերի, ուղեգիր են ձեռք բերել Հայաստանի առաջնությանը մասնակցելու, եւ այսօր որոշվելու են նրանցից լավագույնները, որոնք արդեն ուղեգիր ձեռք կբերեն միջազգային առաջնությունների, Եվրոպայի առաջնության եւ աշխարհի առաջնության մասնակցելու համար։